ճանապարհ կա, բայց տունը, տանը արդեն ապրելու ոչ մի հնարավորություն չկա։ Ուղիղ մի տարի արդեն ջուրը մեջին ա, հիմի նստել ա, արդեն տենց քիչ ա ջուրը, բայց բարար բախտը լրիվ տան մեջին ա ջուրը, լրիվ։ Նանդի ապրելու հնարավորություն չկա, փոխհատուցումն էլ դեռ չկա, ոչ մի բան։ Որ տունն ու հողը չկա, ճանապարհը սարքենում հիմա, անդի ոչ մեկս մենք չենք կարա բնակվենք։ Բնակվելու ենթակա տարածք չի արդեն, հող չկա, լրիվ տարել ա, լրիվ գետի քարերն ա, քար ա լրիվ, ուրիշ ոչ մի բան։ Տունը եթե մի տարի ջրի մեջին էլի, ինչ ձևի կլի։ Տան տակից գնացել եմ մեն օրը մտել տուն, տան հիմքից ջուրն արդեն լցվել ա էլի տան մեջը, պոլի տակից հենց։ Հենց որ հնարավոր չի դե ապրելը։ Ճանապարհը հույս չի։ Ճանապարհը հույս չի մեզ, որովհետև եթե ճանապարհն էլ ըլի, էլի նորից եմ ասում, հող չկա։ Ոչ մի բան չես կարա անես։